Կարինա Ղալարյան, սոնոգրաֆիստ եմ։ Ուզում եմ նշել, որ բժիշկի ձայն նախաձեռնող խումբը իրականում մի գետ նպատակ ունի՝ Հայաստանում վերականգնել բժշկի արժանապատվությունը։ Բազմիցս ահազանգում ենք այդ մասին, խնդիրների մասին ապահովագրությամբ, համացանցը ուղղակի ողողված է խնդիրներով, բժիշկների, բուժքույրերի, շատ ասոցիացիաներ են դիմել այդ հարցով, անձնական նամակներ են ուղղել բժիշկները, արդյունքում ինչ, ոչինչ, մենք լսում ենք, որ խնդիրները շատ փոքր են, շատ լոկալ են, ժամանակի ընթացքում դրանք կլուծվեն։ Իրականում կարծես թե մեր խումբը դարձել է ալտերնատիվ նախարարություն, որտեղ մարդիկ չեն վախենում, բարձրաձայնում են իրենց խնդիրները։ Իհարկե հիմնականում դա արվում է շատ ծածուկ, բայց ես այստեղ հավաքել եմ խնդիրները եւ ուզում եմ ձեզ ներկայացնել։ Դուք հիշում եք, որ 1 ամիս է եւ ավել մենք նշում ենք բժիշկը ստանում է 18,000 դրամ, 20,000 դրամ աշխատավարձի պատասխանի չենք լսում, որ բնավ նման բան չկա, հաշվարկ են ներկայացնում, ես հիմա ուզում եմ խոսել փաստերով։ Մանկաբույժ ֆիքսված աշխատավարձ ստանում է 195,000 դրամ, ապահովագրությունից հետո 18,000 դրամ։ Եթե ինչ-որ մեկը կասկածում է, որ նման աշխատավարձություն ունի, խնդրեմ։ Հաջորդը սրտաբան եմ, հունվար ամսվա աշխատավարձը 160,000 դրամի փոխարեն ստացել եմ 18,141 դրամ։ Իդեպ այս բոլոր աշխատավարձերի սկրինշոտները մենք ունենք, ուղարկող բժիշկների իհարկե կապի մեջ ենք, քննարկում ենք առաջ եկած խնդիրները։ Հաջորդը սրտաբան ամսվա կտրվածքով նայել է 70 էխո սրտաբանություն եւ ինչ է կարծում չէ ստացել 5,000 դրամ, 5,250 դուք հասկանում եք ինչ մասին ենք։ Հաջորդը մանկական Յուրաքանչյուրի 70 նայած էխո սրտաբանության այո, աշխատավարձը դնում եք մի կողմ, առանձին նա ստացել է հատուկ ապահովագրության համար վճար, եւ այդտեղ նշվել է, որ դուք ապահովագրության համար ստանում եք 5,250 դրամ։ Մանկական ներզատաբան նախկինում ստանում եք մանկական ներզատաբան 105,000 դրամ աշխատավարձ, ստացել է 20,000 դրամ։ Բոլոր տեղերը նշված է սկրինշոտերը, հա, փոխանցող գումարների։ Մյուսը մանկաբույժ 195,000 դրամից էլի 18,000 դրամ, բժշկուհի նյարդաբան 170,000 է ստանում, ստացել է 30,500 դրամ, բուժքույր, նյարդաբանի բուժքույր ստանում է 59,000 դրամ, իդեպ մինչև էդ էլ եթե հասկանում եք գները մեզ չէ, որ նորմալ է, բայց հիմա երևի խայտարակություն կարելի անվանել, 59,000 դրամ է ստանում, ստացել է 19,000 դրամ, ամսվա կտրվածքով ժողովուրդ, 140,000 դրամ է ստանում բուժքույրը, նեղ մասնագետի ստացել է 56,000 դրամ, խնդրեմ։ 86,000 դրամ է ստանում, բուժքույրը ստացել է 18,000 դրամ, ինֆեկցիանիստ ստանում էր 142,000 դրամ, ստացել է 68,203 դրամ, իդեպ ավելի հաճախ մեզ դիմում են նեղ մասնագետներ, կարծես թե իրանք ավելի թիրախավորված օղակն են։ Հիմա փորձեմ խնդիրներից, որոնք մեզ ուղղել են, հա, մեր գոլեգաները։ Այսպիսի մի դեպք իրական պատմություն կարելի ասել, պոլիկլինիկաներից մեկում տնօրենը առանձին իր աշխատասենյակի հրավերի բժիշկների, մասնավորապես նեղ մասնագետների եւ պարտադրում, որ առմեծ ծրագրից հեռացնեն իրենց խորհրդատվությունները, որպեսզի գումարը քիչ կազմի։ Եվ այդ գումարներից էլ իրենք շատ քիչ են վարձատրելու։ Կարճ ասած, աշխատավարձը 21-րդ դարում ենթարկվում է յուրահատուկ նման չունեցող տերորի։ Իդեպ նման ահազանգ ստանում ենք մի քանի նաև բուժկենտրոններից, որտեղ ասում է ոչ նաև որ ջնջեք շատ նրանց խորհրդատվությունների թիվը, այլև մենք ունենք խորհրդատվության 6,000 դրամ արտադրություն, 3,000 դրամ, որ մտնեն եւ իրենց ձեռքով ուղղեն այդ 6,000 դրամ ու սարքեն 3,000 դրամ։ Գինեկոլոգ, որը ստանում էր
պետական հիմնարկությունում ֆիքսված աշխատավարձ կազմում է 80,000 դրամ, ստացել է 30,000 դրամ աշխատավարձքի կոկորտ ականջաբան, առաջ եկած խնդիրները։ Լսողության ստուգման հետ կապված բոլոր հետազոտությունները նույն կոդի տակ է եւ փոխհատուցվում է 1500 դրամ։ Դուք հասկանում եք, այդ հետազոտությունները, որ 10,000 դրամ էր, 15,000 դրամ էր, որտեղից բժիշկը ուներ նորմալ 30-40% աշխատավարձ, հիմա ընդհանրապես պետությունը փոխանցում է 1500 դրամ, որտեղից բժիշկին հասնելու է մաքսիմում 30%, չգիտեմ, ոնց կարելի է հաշվել, հա։ Պետական պոլիկլինիկաների նեղ մասնագետի բուժքույր։ Իդեպ բուժքույրերին պետական պոլիկլինիկաների ասվել է, որ եթե բժիշկը գնում է արձակուրդ, դու չես վարձատրվելու։ Այսինքն իրենք այնպես պիտի անեն, որ նույն ժամանակում բժիշկ բուժքույր միաժամանակ գնան արձակուրդ։ Այլապես նա չի վարձատրվելու։ Պետական պոլիկլինիկայում աշխատող բժիշկ ներզատաբան հարցեր։ Ինչու բժշկի խորհրդատվությունն արժի 6000 դրամ, այլ ոչ այնքան, որքան իրականում նա ստանում է։ Ինչ անի բժիշկը, եթե հիվանդանա կամ գնա արձակուրդ, ինչպես է նա վարձատրվելու։ Ինչպես է անելու, եթե այցերը պակասեն, քանի որ ֆիքսված աշխատավարձ ասում է, որ էլ չի լինելու։ Իրականում հարցերը շատ են, բազմազան են, ամեն օր ուղղում են այդ հարցերը մեզ ու հասկանում եք անտեսել նման մեծ խնդիր ուղղակի մեղմ ասած անթույլատրելի է։ Մեր նպատակը կրկնվում է մեկն է վերականգնենք բժշկի արժանապատվությունը Հայաստանում։ Շնորհակալություն։